Իրական արվեստը լեզվական և մշակութային տարբերություններ չի ճանաչում, այն մարդու գիտակցությանը հասնելու լավագույն միջոցներից է։ Այս սկզբունքով է առաջնորդվել գեղանկարիչ Սևադա Սարգսյանը բնապահպանությունը կերպարվեստի լեզվով ցուցահանդեսը կազմակերպելիս։ Նկարիչների միության ցուցասրահում ներկայացված 75 ստեղծագործողների 90 աշխատանքներն այս կամ այն կերպ առնչվում են բնապահպանական խնդիրներին։ Այսօր 3-րդ հազարամյակ թևակոխած սերնդի առջև ծառացած է էկոլոգիական բնապահպանական հիմնախնդիրները, և եթե ժամանակին արդյունաբերության դարաշրջանում ի հայտ եկավ արդյունաբերական գեղանկարչությունն, այսօր կարծում եմ կարելի է մտածել էկո գեղանկարչության մասին, որի առաջին փորձը այս ցուցահանդեսն է, և կարծում եմ այն հաջողվել է։ Ներկայացված աշխատանքները դիտելու էր եկել նաև բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանը։ Նրա խոսքով մենք էկոմշակույթ ձևավորելու կարիք ունենք, և նման նախաձեռնությունները պետք է լուրջ աջակցություն ստանան։ Այստեղ գրեթե արծարծված են շրջակա միջավայրին վերաբերյալ բոլոր պրոբլեմատիկ հարցերը, սկսած ջրային ռեսուրսների անարդյունավետ կառավարումից, որը մեր կենսակերպի հիմնական մասն է, և առանց դրա պարզապես մարդկությունը գոյություն ունենալ չի կարող, ավարտված շրջակա միջավայրը բարելավող կամ ապահովող թեմատիկ լուծումներով։ Գեղանկարիչ Լեմս Ներսիսյանն էլ իր մոտեցումն ունի. «Բնությունը մեր ընտանիքն է, այն պաշտպանել ու պահպանել պիտի սովորենք վաղ հասակից»։ Ցուցահանդեսին էլ 3 գործով է ներկայացել։ Առաջինը Սևանի վտանգված լինելը, ես 13 թվականին, երբ որ Սևանը նկարում էի, տեսա, որ նրա ափերը, հարավային առանձնապես ափերը, ամբողջությամբ ճահիճի մեջ են, կործանվում է Սևանը։ Երկրորդ աշխատանքը ներդաշնակությունը, ես դրել եմ նրա համար, որպեսզի մենք ներդաշնակ լինենք բնության հետ, ոսկու ջրա շուշանները։ Իսկ հաջորդ, երրորդ նկարը հերապատկերի, դա թրշկանն է, որի մասին մեկ մեծ աղմուկ բարձրացավ, և ես նրա տակ գրել եմ, որ նա հուշարձան է, պետք չի ձեռք տալ։ Մարտիրոս Բադալյանի արտահայտչամիջոցն այլ է, ծխախոտով ինքնանկար է կերտել, ասում է, ինչպես ծխախոտն է մեր օրգանիզմը քայքայում, այդպես էլ մենք ենք բնության հետ վարվում։ Մի ամիս առաջ էլ իջել էինք Զանգ Վիձորը, դա իմ ժամանակներում երիտասարդ հարաշք մի հատ դրախտավայր էր, հիմա ուղիղ հակառակն է, հիմա փոխանակ ծխելու մասին խոսալուց, որ ասեմ չի կարելի, կարելի է, այդ պրիմիտիվ բաներ են, որովհետև 3 տարեկան երեխան, այդ ձորը մի հատ մաքրեին։ Ցուցահանդեսը տպավորեց բնապահպանության նախարարին, նա վստահ է, որ այս գործերով ոգեշնչված մարդը խնամքով կվերաբերվի շրջակա միջավայրին։ Կազմակերպիչներին էլ խոստացավ, ամեն ինչ անելու են նախաձեռնությունն ամենամյա դարձնելու համար։ Մարդը ի սկզբանե օժտված է արվեստի, թեկուզ ոչ ամբողջական, բայց որոշակի մակարդակի ընկալմամբ, և այդ արվեստի միջոցով բնապահպանական հիմնախնդիրների լուծումը լավ ձև կարող է լինել նաև բնապահպանական ճիշտ քաղաքականություն վարելու համար։ Անիրապյան, Արտուր Բուդաղյան, Երկիրն այսօր։